թե մեկը կա, որ կյանքի արժեք դիտի, չէ պիտի չարաշահի, սաղ նորմերը պիտի հարթի, իրա պրոբլեմը չգիտի, թե ում վրա վրա բարդի, ճգնաժամները խուժ է, դրա մասին գիտեն մարդիկ, հարաբերությունը մարդկանց դարել է հարաբերական, դրականից խուս են տալի տեղի անտեղի բողոքական, խմբեր են առաջացել Հայաստանում անդիմական, հազնվեցին ճգնաժամից ընկաչոք, ժամանակն է հելեք ոտքի անիցվածներ, մի հալածեք ձեր անունը, չէ որ ձեզնից վատ է ապրում, հիմա ասենք անտունը, ոտք ունի, ձեռք ունի, աշխատում է որ ածուտի, իրա պրոբլեմը իրանից, բացի ոչ մեկ չի կարա լուծի, ոչ նախագահը, ոչ էլ իրա սիստեմը, մենք էլ որպես հանդիսատես իրանք ունեն իրաց բեմը, դե մենք են նում ներկայացմանը, սենարը դուր չի գալի, սիստեմը իրանք են մարդ, եղուն գունես գլուխդ քորի, Անդրանիկը կա ջուր ընկերներով, շատվում է առաջ Սասնա կողմերով, Արածի շուրջը ֆիդայի կուցում, մաքրեց ճանապարհ Ոչ ոչ չի փոխվել հայության կյանքում, սաղաս պարեզներում անհատնատանքում, ազատագրված թե գրավյալբան, բութաձևանում արդար Եվրոպան, բարգավաճում ենք, հա բարգավաճում, բայց մոլախոտա շարունակ աճում, հանրապետական երկիր օրինաց, արդյոք սրանցից որն է հորինված, միաբանություն այն էլ ազգային, բայց քան անխիշտ ձեր կառնեն հային, նոր անկախությամբ միջև ուր հասանք, ամեն այն հայոց ինչ ասես տեսանք, Հայաստանն առաջ ինչպես ընթանա, առաջնորդը պետք որ չխենթանա, դիկտատոր պետք չի, լավա սատանա, մեր ճակատին գրած էս Հայաստանն ա, օրնյալ տիգիններ հայոց օրիորդներ, ծախեք ձեր զարդեր, գնեք պամպուշներ, Անդրանիկը կա Եվ քարավանը Աբուլալայի աղբյուրի նման, մեղմ կարկաչելով Ղարաբաղի ճամփին կտրեց քարվանչին, ապացուցելով մեզ ցույցեր պետք չի, ինչների սապ պետք հեղափոխությունը, Հայաստանից Ղարաբաղ ապտելությունը, ասել է արդեն Գագաթնակետին, հանկարծ չկտնեք Ստեփանակերտին, հազիվ ենք հասնում, կռվենք թուրքի դեմ, դուք էլ եկել եք դիկունքից մեր դեմ, իոքո թշնամուն քանդում եք ներսից, ամոթ ամոթ, չեք զսվում ձեզնից, սաղս էլ հայ ենք, ունենք պատմություն, մեզ մոտ միշտ եղել ա դավաճանություն, գայլերով շրջապատված նման ենք հոտի, ով էլ որ ուզի, տարա մեզ հոշոտի, Անդրանիկը կա, ջուր ընկերներով,